Ռեգիոն 5+-ի հերթական թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Հայաստանում մահացությունն ըստ մահվան հիմնական պատճառների անփոփոխ է մնում տարիներ շարունակ։ Դիտարկենք օրեր առաջ Հայաստանի ազգային վիճակագրական ծառայության հրապարակած տվյալները այս տարվա առաջին 4 ամիսների վերաբերյալ։ 2022 թվականի հունվար-ապրիլին 10,700 մահերի կեսից ավելի 5,944-ի պատճառ է հանդիսացել Արյան շրջանառության համակարգի հիվանդությունները։ Երկրորդ տեղում, ինչպես տարիներ շարունակ, այդպես էլ այս տարի նորագոյացություններն են. 1715 մահ է արձանագրվել առաջին 4 ամիսների ընթացքում, երրորդում շնչառական օրգանների հիվանդություններն են. Արձանագրվել է 1026 մահ։ Եթե դիտարկենք նախորդ 2021 թվականի հունվար-դեկտեմբեր ամիսների տվյալները, ունենք հետևյալ պատկերը. 34,658 մահացած քաղաքացիներից 16,602-ի մահվան պատճառը կրկին Արյան շրջանառության համակարգի հիվանդություններն են։ Երկրորդ տեղում դարձյալ նորագոյացությունների բարձր թիվն է։ Նախորդ տարի Հայաստանում մահացել է 5,312 մարդ։ Երրորդում շնչառական օրգանների հիվանդություններն են, որոնք խլել են 2,919 քաղաքացու կյանք։ Ինչ անել քաղաքացիների համար առողջապահական ծառայությունների հասանելիության և մատչելիության ապահովման համար, ինչպես կանխել սրտանոթային և ուռուցքային հիվանդությունների աճի միտումը։ Հայաստանը կունենա արդյոք արդիական բարձր որակի և Հայաստանի քաղաքացուն հասանելի ու մատչելի առողջապահական ծառայություններ։ Ռեգիոն 5+-ի այս շաբաթվա դիտակետում առողջապահական խնդիրներն են։ Խնդիրների բեռը թեթևացնելու ներմիտված կառավարության առողջապահության համապարփակ ապահովագրական համակարգ ներդնելու ծրագիրը։ Ընդամենը կես տարի է մնացել, որ համակարգն ուժի մեջ մտնի, սակայն բազմաթիվ հարցեր անպատասխան են։ Առողջապահության նախարարությունից սակայն հավաստիացնում են, թե կա հստակություն։ Ապահովագրություն ունեցող քաղաքացիները փաթեթի շրջանակներում կօգտվեն նաև դեղորայք ստանալու հնարավորություններից։ Ամեկ Պլյուսի մեր գործընկերներն այս շաբաթ անդրադարձել են առողջապահության համապարփակ ապահովագրության հետ կապված հարցերին։ 2023 թվականից առողջության համապարփակ ապահովագրությունը պարտադիր կդառնա աշխատող քաղաքացիների համար, բայց բոլոր հարցերը դեռևս հստակեցված չեն։ Առողջապահության նախարարությունը ներկայումս քննարկում է ապահովագրության ներդրման փուլային տարբերակը։ Քննարկել ենք, ինչպիսի փոփոխություն կարող ենք իրականացնել, որպեսզի մեր բնակչությունը ֆինանսապես ավելի պաշտպանված լինի, եւ այն պահին, երբ որ իրեն կարիք լինի ստանալ բժշկական ծառայություն, ինքը կարողանա հանգիստ դիմել եւ առանց որևէ խոչընդոտի ստանալ ծառայությունը։ Դա էլ ասուտ, դա էլ են խափում, որ փող առնում։ Եվ որ ծայրաղ վիճակում ես հայտնվում, այն ժամանակ ես միայն զգում, թե ինչքան կարևոր է ապահովագրված լինել։ Առողջության ապահովագրական համակարգին կամավոր միացած արձակագիր Աշոտ Աղաբաբյանն իր մաշկի վրա է զգացել դրա անհրաժեշտությունն ու արդյունավետությունը։ 2 տարի առաջ սրտի խնդիր ունեցա, շտապ դարան եւ փրկեցին, կա հիվանդություններ, որոնք չեն մտնում ստենդավորումը, մտնում էր եւ դա կազմում էր, ասենք, 1.5-ից 2 միլիոն դրամի խնդիր էր առաջանում, որ ամսական 10,000-ով մենք դուրս եկանք այդ վիճակից։ Ըստ հայեցակարգի առողջության ապահովագրության գումարի կեսը կվճարի աշխատողը, մյուս կեսը գործատուն։ Մեր առաջարկն այն էր, որ ընդհանուր այդ փաթեթը, եթե փաթեթը փոփոխություն չենք իրականացնում, 6% ամբողջ պետք է վճարվի եւ դրա կեսը վճարի աշխատողը, մյուս կեսը գործատուն։ Կենսաթոշակառուների դեպքում ապահովագրական ծախսերը պետք է հոգա պետությունը, իսկ ուսանողների մասով այս պահին որոշում չկա։ Եթե 23 թվականից այդ ամեն ինչը ապահովագրվի ու անվճար լինի, անկեղծ ես շատ ուրախ կլինեմ, որովհետև շատ մարդիկ կան, որ խնդիրներ ունեն ահավոր լուրջ ու դրա կարիքը շատ ունեն, բայց իրանք ֆինանսական այդ վիճակը չունեն, որ կարողանան գնալ ինչ-որ հիվանդանոց, ինչ-որ ստուգումների անցնեն կամ առավելևս բուժվեն։ Նախարարության առաջարկով շատ բարձր աշխատավարձ ստացողը առավելագույնը կվճարի ամսական 60,000 դրամ եւ կօգտվի հավելյալ արտոնությունից։ Բարձր աշխատավարձ ստացողին հնարավորություն ենք տալիս, որ իր ընտանիքի անդամներից մեկին անվճար ներառի այդ ապահովագրական համակարգի մեջ։ Պացիենտը կարողանա օգտվել ինչպես պետական, այնպես էլ մասնավոր բժշկական հաստատություններից։ Ոլորտի պատասխանատուները հավաստիացնում են քաղաքացին հնարավորություն է ստանալու 90%-ով օգտվել բժշկական ծառայություններից։ Չենք ներառել
օրինակ պլաստիկ վիրահատությունները, ատամնաբուժական ծառայություններից հիմնական մի քանի ծառայություն ենք ներառել, բայց օրինակ թանկարժեք այլ ծառայությունները չեն ներառված։ Գումարների հավաքագրման համար մի քանի տարբերակ է առաջարկվում, որոնցից մեկը լիտվականն է։ Լիտվայում գումարը փոխանցվում է սոցիալական կամ կենսաթոշակային ֆոնդերին, վերջիններս էլ առողջապահականին։ Քննարկվող մյուս տարբերակը հետևյալն է։ Մենք մտածում ենք, որ պետական եկամուտների կոմիտեն հավաքագրումը կանի, մեր առաջարկն է, որ լինի պետական մեկ գնորդի համակարգ։ Իսկ ինչու են առողջության ապահովագրության համակարգի ներդրմանը զուգընթաց թանկանում բժշկական ծառայությունները։ Նոր մոտեցումներ են միջազգային մակարդակով ի հայտ գալիս, նոր դեղորայք են ստեղծվում, որոնք որ բուժում են օրինակ անբուժելի հիվանդությունները, եւ սա է, որ թանկացնում է։ Ամեկ պլյուս հեռուստաընկերություն Ռեգիոն 5 պլյուսի համար։ Քո անհատական հաջողության բանաձևը ծանր օրվա հաճելի ավարտը։ Նոյեմբերի էքսկլյուզիվ բացառապես բնական հումքով։ Սա է մեր սկզբունքը։ Նոյեմի Գյումրիի օճարի գործարան։Անդրադառնանք բուժօգնության առաջնային օղակների աշխատանքին։ Գանգատներ ունեցող քաղաքացին առաջին հերթին մտնում է պոլիկլինիկա և բախվում բազմաթիվ խնդիրների. Շենքային վատ պայմաններ, հին ու մաշված սարքավորումներ, դեղորայքի ու նեղ մասնագետների պակաս։ Թե ինչ վիճակում են Հայաստանի անհատկապես մարզային պոլիկլինիկաները, կիմանա ցանկացած մեկը, ով երբևէ այցելել է։ Հարկ է նշել, որ առողջության առաջնային պահպանման այս օղակը մեր երկրում տարիներ շարունակ լուրջ ուշադրության չի արժանացել, մինչդեռ առողջապահական համակարգի, այսպես ասենք, դեմքը հենց այս օղակն է։ Հատկապես անտեսված են եղել մարզերի պոլիկլինիկաները, որոնց խնդիրները կուտակվել են տարիներով ու լուծում են պահանջում։ Սա հանգեցրել է հիվանդների տեղափոխման համեմատաբար լավ պայմաններով բուժհաստատություններ, ինչի հետևանքով նվազում է ֆինանսավորումը։ Գյումրիում ամենավատ վիճակում գտնվող պոլիկլինիկաները երկուսն են՝ թիվ 1-ն ու թիվ 2-ը, որոնք ամենահինն են, մոտ 1 տարի աշխատանքային կենսագրությամբ, բայց առանց հիմնանորոգման ծրագրերի։ Առաջարկում ենք դիտել Գալայի պատրաստած տեսանյութը։ Հայաստանի ամենահին ռենտգեն սարքավորումներից մեկն է, 40-ականներ, 50-ականների արդարադրության սարքավորումը, որը արդեն թանգարանային էքսպոնատ է, սակայն մինչև օրս շարունակում է ծառայել անտեսդունջ։ Գյումրիի թիվ 1 պոլիկլինիկան շուտով կտոնի հիմնադրման 100-ամյակը։ Շուրջ 1 տարի բուժհաստատությունն աշխատել է անընդմեջ, իսկ վերջին 50 տարում առանց շենքի հիմնանորոգման ու առանց սարքավորումների արդիականացման։ Հիվանդներին ընդունում են քանդված հատակով, ցուրտ միջանցքներում և խոնավ հիվանդասենյակներում։ Պայմանները դեմիշտ է լես ա եղել։ Ծմերը կմրսի ժողովուրդը սպասելուց։ Ցուրտ է։ Պետք է մարդը վերարկուն հանի, որպեսզի հետազոտվի այդ ռենգը։ Այդ ցրտի պատճառով էլեմենտար շատ հասարակ բան։ Շատ մարդիկ տեղափոխվեցին այլ պոլիկլինիկաներ։ Վերջի 3-4 տարում այստեղ հաշվառված 19,000 քաղաքացիներից մոտ 4,000-ը տեղափոխվել են այլ պոլիկլինիկաներ։ Սա նշանակում է, որ փուշ հիմնարկին հատկացվող ֆինանսավորումն է պակասում, ըստ այդ մեր բուժաշխատողների աշխատավարձն ու այլ ծախսեր։ Հիվանդների արտահոսք կա նաև Գյումրիի թիվ 2 պոլիկլինիկայից։ Այստեղ շենքի մեծ մասը չի օգտագործվում, քանի որ նորոգված չէ։ Այստեղ շատ փակ դռներ ունենք, որոնց հետևում արդեն չվերանորոգված վատ պայմաններով տարածքներ են։ Նախորդ տարի 30-ականների կառույցը փայտե հին առաստաղից դեռ չի ձերբազատվել։ Պատերը հիվանդներին արագ ապակինման հույս չեն ներշնչում։ Հիվանդը ներս է մտնում, առաջին հայացքից վատ պայմաններն է տեսնում։ Պոլիկլինիկաներում սերնդափոխության լուրջ խնդիր կա։ Երիտասարդ բժիշկներն այստեղ աշխատելու չեն գալիս։ Այս վերջին տարիներին, որ բժիշկ, մենք չենք ունեցել նոր բժիշկ ընդունվող, վերջին շատ երկար տարիներ։ Նաև ընտանեկան բժիշկների հետ կապված խնդիր կա, որը կարելի ասել այս պայտարությամբ անլուծելի բան է, որտեղ մասնակից չկա։ Լուրջ է նաև նեղ մասնագետների խնդիրը։ Մեկ բժիշկը 4-5 բուժհաստատությունում է աշխատում, ամենտեղ շաբաթական 3-4 ժամով, արդյունքում հիվանդների հերթեր ժամերով սպասումներ։ Ես մի շակարիմար եմ եկել, բայց կսպասեմ նևրոպաթոլոգ կա, որ ամուսնուս հերթագրենք։ Մեր էնդոկրինոլոգը շաբաթական 2 անգամ է աշխատում, 3 շաբթի ուշ պատ։ Հերթագրվում ենք նախորդ, գալիս նստում ենք, սպասում ենք։
Օրինակ Քիրկոգորտի մասնագետ ունենք, աշխատում է շատ քիչ ժամերով, շատ մեծ հերթ է գոյանում։ Կարող է նեղ մասնագետների առումով մասնավորապես մի քիչ լարվածություն լինի, մի քիչ դժգոհություն լինի, բայց այնպես չի, որ դա բաց է մնում, դա անպայման լրացվում է։ Վերջին 4 տարում 10 բժիշկ է եկել Մարս նպատակային կլինիկական օրդինատուրայի ծրագրով։ Երկու շենքերի հիմնանորոգման խնդիրը ևս դեռ լուծում չի ստացել։ Փորձ է արվում դրանք ընդգրկել կառավարության հնգամյա զարգացման ծրագրում։ Մեր մարզից ընդգրկված է թիվ 1 պոլիկլինիկան, փորձում ենք նաև այդ ծրագրում ընդգրկել թիվ 2 պոլիկլինիկան։ Մոտ 20 տարի առաջ այս բուժհաստատության միջանցքի հատակը փլուզվեց, որի հետևանքով մարմնական վնասվածք ստացավ 7 հիվանդ։ Այդ միջադեպը ևս չարագացրեց շենքային պայմանների բարելավման գործը։ Թիվ 2 պոլիկլինիկայի վերջին 30 տարիների միակ ձեռքբերումը ժամանակակից այս ռենտգեն սարքավորումն է, որն անցած տարի հատկացրել է առողջապահության նախարարությունը։ Գալա հերուստանգերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Տեղափոխվենք Հայաստանի հարավ և լսենք Սյունիքի մարզի մեր գործընկերներին, ինչպես է այստեղ կազմակերպվում անհետաձգելի բուժօգնություն կամ բժիշկ մասնագետներ, թե մեկ բուժաշխատողը ստիպված է միանգամից մի քանի համայնքների բնակիչների սպասարկել։ 44-օրյա պատերազմից հետո Սյունիքում խնդիրներն ավելացել են, որովհետև արագ բուժօգնություն կազմակերպելը հիմա ավելի դժվար է։ Օրինակ շուրնուղ կամ բարձրավան համայնքներից կանչերը հասցեագրվում են Կապանին, ճանապարհները վատն են, Կորիսից օգնությունն ուշացած կլինի։ Դիտեք Կորիսի մամուլի ակումբի մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Սյունիքի մարզի տեղ համայնքի առողջության առաջնային պահպանման կենտրոնը, որտեղ աշխատում է ընտանեկան 2 բժիշկ, սպասարկում է 4000-ից ավելի բնակչի, որից 25%-ը մինչև 18 տարեկան երեխաներ են։ Գյուղական վայրերում մանկաբուժ ունենալը շատ մեծ բան է ժողովրդի համար, հատկապես երիտասարդների, որոնք ամուսնանում են, ընտանիք են կազմում, մենք կատարում ենք հիվանդությունների սպեցիֆիկ և ոչ սպեցիֆիկ պրոֆիլակտիկա։ Դիմում են հիմնականում իշեմիկ սրտային հիվանդները և բոլոր հիվանդները ցույց են տալիս օգնություն, հնարավորին այստեղ անալիզներ, կարդիոգրամա կատարվում է և մնացածը դի կարիքը լինում, նեղ մասնագետները ուղարկում են Գորիսի բժշկական կենտրոն։ Ուղեկիրը տվել են, որպեսզի տանամ ստուգման Գորիս, ստեղ չկա, կարճի բժշկ չկա։ Կարծեմ հանա կենտրոնից դե դիատոմսերը ստանում եմ, երամսյակը 1 ու գնում եմ Գորիսի ապտեկայից ստանում։ Համավարակի և պատերազմի պատճառով բնակավայրերում ապրող մարդկանց եկամուտները անհամեմատ նվազել են, սոցիալական խնդիրներն ավելացել և առողջության հետ կապված հարցերը շատերի համար դարձել են երկրորդային։ Մարդիկ բժշկի դիմում են միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքում, որովհետև որպես սահմանամերձ բնակավայրի բնակիչ անգամ նրանց համար որևէ արտոնություն սահմանված չէ։ Սահմանամերձ գյուղում ապրելով բնակիչը առավելություններ չունի, հաճախ են դիմում, կարող եք դուք մեզ որպես սահմանամերձ ուղեգրել անվճար բուժօգնության, ու ես ցավով ամեն անգամ պատասխանում եմ, որ ոչ։ Բացի տեղամայնքից առողջության առաջնային պահպանման կենտրոնի տնօրեն Ժակլին Ավետիսյանը սպասարկում է նաև Տաթև համայնքի հիվանդներին։ Համատեղում եմ այս պահին շաբաթվա 4 օրը աշխատելով տեղ գյուղում, իսկ մնացած 2-3 օրը Տաթևում այնտեղ գիշերային հերթապահություններ եմ անցկացնում և ցանկացած կանչի ես եմ սպասարկում, շտապողության ծառայություն ունենք մենք Տաթևում։ Գյուղական վայրերում աշխատելը հրապուրիչ չի ու երիտասարդ կադրը չի ցանկանակա, մանավանդ առաջնային օղակել չեն գալիս։ Տեղ և Տաթև համայնքներին սպասարկում է Գորիսի բժշկական կենտրոնի շտապօգնության ծառայությունը, որն ունի 9 շտապօգնության մեքենա, այդ թվում նաև ռեանոմոբիլ։ Յուրաքանչյուր օրը աշխատում է 2 շտապօգնության մեքենաներ, 2 բրիգադներ, ընդ որում մեկը ընդհանուր գծային բրիգադ, այսինքն բժշկական, որը բժշկի հետ է աշխատում, և ֆելչերական բրիգադ։ Պատերազմից հետո շուրնուղ բարձրավան գյուղերում կանչերը հասցեագրվում են Կապանի շտապօգնության կայանին, քանի որ անբարեկարգ ճանապարհների պատճառով օգնությունը կարող է Գորիսից ուշանալ։ Գորիսի մամուլի ակումբ, Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Յոթ տարի առաջ փակվեց Արմավիր բժշկական կենտրոնի ինֆեկցիոն բաժանմունքը և ժամանակավորապես տեղափոխվեց Մեծամոր բժշկական կենտրոնի մասնաշենքերից մեկի տարածք։
Հրատապ որոշման հիմք հանդիսացավ Արմավիրի մի քանի մանկապարտեզներում մասսայական թունավորման փաստը։ Հենց այդ ժամանակ պարզվեց, որ ինֆեկցիոն բաժամունքի գործող շենքը գտնվում է անմխիթար վիճակում և անհնար է հիվանդի համար անհրաժեշտ սանիտարահիգենիկ պայմաններ ապահովելը։ Շենքը հիմնանորոգման կարիք ուներ, պատերը ճաքած էին, ծեփոնները թափված, ջուր չկար, սանհանգույցը պիտանի չէր օգտագործման համար։ 2016 թվականին վերանորոգվեց շենքի տանիքը, անհայտ պատճառներով հիմնանորոգում տեղի չունեցավ։ Դիտեք Արմավիրի մարզի այլ հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ 2015 թվականին որոշվեց Արմավիրի ինֆեկցիոն բաժանմունքը կարճ ժամանակով տեղափոխել Մեծամոր քաղաք հիվանդների համար հավելյալ ծախսերի ու դժվարությունների մասին երկար կարելի է խոսել, բայց նկատենք, որ Մեծամորում տեղակայված ինֆեկցիոն բաժանմունքի պայմանները չեն զիջում Արմավիրի նախկին բաժանմունքին, նույն անմխիթար պատկերն է, նույն ճաքած պատերը, կիսաքանդված սանհանգույցը, իսկ վերջին օրերին ավելացել է ջրամատակարարման պարբերաբար անջատումները և բուժանձնակազմը ստիպված է օրական մի քանի ժամ ջուր կուտակել։ Ինֆեկցիոն բաժանմունքի վարիչ Անահիտ Հովսեփյանի խոսքով ինֆեկցիոնի նախկին շենքը ավելի հարմար էր հիվանդների համար։ Արմավիրի ինֆեկցիոն բաժանմունքը տիպային շենքա, նա ունի առավելություն այն առումով, որ ցանկացած յուրաքանչյուր պալատ ունի դեպի դուրս ելք և հիվանդները չեն շփվում իրար հետ։ 7 տարի անց ինֆեկցիոն բաժանմունքի վերանորոգման հարցը կրկին օրակարգում է։ Արմավիր բժշկական կենտրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Վահան Հարությունյանն ասում է, նախատեսվում է նախկին շենքը հիմնանորոգել։ Տանիքն արդեն վերանորոգված է, սկզբում նաև շենքի ամրացման աշխատանքներ կկատարվեն։ Հաշվի առնելով COVID-19-ը վերանորոգումից հետո բաժանմունքում նաև առանձնացված հիվանդասենյակներ կլինեն այլ ինֆեկցիոն հիվանդությունների համար։ Ըստ Հարությունյանի 2023 թվականի գարնանն արդեն ինֆեկցիոն բաժանմունքի շահագործման կհանձնվի։ Անահիտ Հովսեփյանը հույս ունի, որ այսքան տարի անց առողջապահության նորմերին համապատասխան բաժանմունք կունենան և հիվանդները ավելորդ խնդիրների հետ չեն առնչվի։ Շատ են տուժվում և հիվանդները, որովհետև անթատ գնում են, գալիս են, գործիքային հետազոտությունները անհրաժեշտ լինում, խորհրդատվությունները անհրաժեշտ լինում, որը կատարվում է Արմավիրում։ Մենք Մեծամորի ԲԿ-ի հետ ընդհանրապես առնչություն չունենք, անալիզները տեղափոխել է։ Արմավիրի մարզպետի խորհրդական Սաթենիկ Թովմասյանից տեղեկանում ենք, որ ինֆեկցիոն բաժանմունքի հիմնանորոգման համար նախնական հաշվարկով անհրաժեշտ կլինի 179 միլիոն դրամ։ Մենք շատ մեծ խնդիր ինֆեկցիոնի հետ, որտեղ բոլորս գիտենք, որ մեր մարզը ունի խնդիրներ ջրի հետ կապված, լինում են դեպքեր, որ կարիք է լինում և պետք է ամեն ինչ անենք, որպեսզի ինֆեկցիոն բաժանմունքը որպես այդպիսին հետ վերադառնա Արմավիր ԲԿ-ի միանը։ Սաթենիկ Թովմասյանի խոսքով տարեսկզբին մարզպետ Էդվարդ Հովանիսյանի հետ շրջել են մարզի 5 բժշկական կենտրոններում արձանագրել են, որ բժշկական կենտրոնները վերանորոգման և բուժ սարքավորումներով վերազինման կարիք ունեն։ Իջմասնի պոլիկլինիկան է միայն վերանորոգված, ամբողջական Արմավիր ԲԿ-ն վերանորոգված է, բայց քանի որ միավորումը գնացել է պոլիկլինիկայի հետ, արդեն մի միավորում է, պոլիկլինիկան ունի լուրջ վերանորոգման խնդիր։ Շուտով կսկսվի Վաղարշապատի հիվանդանոցի վերանորոգումը, մրցույթն արդեն հայտարարված է, քննարկվում է Արմավիրի պոլիկլինիկայի վերանորոգման հարցը։ Ըստ Թովմասյանի կարևոր է նաև հիվանդների մոտ բուժանձնակազմի նկատմամբ վստահությունը բարձրացնելու հարցը։ Մարզպետի խորհրդականն ասում է, հնարավոր ամեն ինչ պետք է անել, որպեսզի մարզի ազգաբնակչությունը բուժզննում անցնելու և բուժսպասարկում ստանալու համար մայրաքաղաք չգնա։ Ալթերուստանկերություն Ռեգիոն 5 Plus-ի համար։ Հայաստանի Հանրապետությունը համարվում է ծերացող երկիր, նման իրավիճակում մեծանում են պետության պարտավորությունները տարեցների հանդեպ, մասնավորապես առաջանում է այդ տարիքային խմբի բազմաբնույթ հիմնախնդիրների լուծման ուղղված միջոցառումների համալիր ծրագրի մշակման և իրականացման անհրաժեշտությունը, որտեղ կարևորագույն դեր պետք է ունենա առողջապահության պահպանությունը։ Սկսած 2005 թվականից 65 և բարձր տարիքի բոլոր անձինք ամբուլատոր պոլիկլինիկական կազմակերպություններում սպասարկվում են անվճար, սակայն չլուծված է մնում տարեց բնակչությանը մատչելի հիվանդանոցային օգնության տրամադրման և տեղորայքով ապահովելու խնդիրը։ Վանաձորի մի հեռուստաընկերության մեր գործընկերները մարդկային պատմության մեկ օրինակով ներկայացնում են խնդիրների այն շերտը, որին պահվում են հայաստանի քաղաքացիները։ Երեք վիրահատությունից հետո սրանք կաթացնում են սրճնշման համար, սրա հետ միասին, սա սրտի համար, սա ոտքերից համար, սա էլ ոտքերից համար։
84-ամյա Ռիմա Խաչատրյանը երկար թվարկում է իր կողմից ամեն օր օգտագործվող դեղորայքի շարքը։ Տարիքի հետ բազմաթիվ հիվանդություններ է ձեռք բերել, փորձում է դեղորայքի միջոցով տանելի դարձնել հիվանդություններն ու ցավերը և ընտանիքին հնարավորինս քիչ անհանգստություն պատճառել։ Բողոքում ենք ճնշումն, բողոքում ենք զոբուն, բողոքում ենք ոտքերի ցավից, բայց բողոքում բողոք ենք, մենք մեզ։ Ռիմա Խաչատրյանը բողոքում է նաև անընդհատական թանկացումներից։ Ես ամիսը որ չառնեմ, 17-18 000 դրամի դեղ եմ առնում։ Սա տիկին Ռիմայի ամենամսյա ամենաանհրաժեշտ դեղորայքի արժեքն է։ Ռիմա Խաչատրյանը 40 տարի աշխատել է բուժաշխատողների միջավայրում, արդեն 20 տարի վաստակած հանգստի է անցել, բայց երկարամյա ստաժով ձևավորված կենսաթոշակն անգամ նվազագույն կարիքներին էլ չի բավարարում։ Արդյոք բավական է այդ թոշակը և սնունդ, և դեղորյակ։ Ամեն ինչ այդ թոշակով հնարավոր է։ Եթե հույսն իր կենսաթոշակին դներ չէր կարող հոգալ առողջական խնդիրները, այսօր նույնիսկ ընտանիքի երիտասարդների համար է դժվար աշխատավարձով վիրահատական ծախսերը հոգալը, հիվանդանոցային բուժման համար ստիպված են եղել բանկերի օգնությանը դիմել, վարկեր վերցնել։ Ես վիրահատություններ եմ տարել, բայց որտեղից այդ կոպեկը, երեխեքը աշխատել են, չէ, երեխեքը, բայց նել ընտանիք ունի, չէ, նա իր ընտանիքը պահի, թե տատիկի համարանի։ Իրեն հոգատար ձեռքերում զգացող երեխաների ու թոռների ջերմությամբ և ուշադրությամբ շրջապատված ընտանիքի մեծ մայրը, գնահատելով իրականություն ու ներկայիս իրավիճակն, անհանգստանում է միայնակ ու ավելի ծանր հիվանդություններ ունեցող տարեցների համար։ Ավելի ծանր վիճակում մարդիկ կան։ Միայնակների համար ես շատ եմ ցավում, շատ եմ ցավում։ Հարևանուհիս միայնակա, անկողնային հիվանդա, խնդրում է ինձ, խնդրում է մյուս հարևանին, որպես իր համար բերեն։ Այդ տեսիներ այնքան կան, որ նայես, պաշտոնյա մարդիկ դա չեն ազգում, որովհետև իրանք լավ ապրում են։ Իր երիտասարդ տարիներից աշխատանքից ու վաստակած աշխատավարձից գոհացել է և երբ համեմատության մեջ է դնում անցյալն ու այսօրը, պետական հոգացությունը խնդրում ոչ միայն տարեցների առողջության և ապրելակերպի համար, այլև երիտասարդների։ Մենք լավ ապրել ենք մեր ժամանակին, բայց հիմիկվա երիտասարդները, սա ապրուշ չի, ապրել չի, որ ապրում են։ Բա պետական օգնությունն է պետք, ոչ թե տարեցների համար, այդ բոլորի համար։ Բայց հիմա այդ չեն անում, մենակ պաշտոնի աթորի համար կռիվ են անում։ Ըստ վիճակագրության Հայաստանի Հանրապետությունը ծերացող երկիր է, այստեղ տարեց համարվում են 63-ից բարձր տարիք ունեցող անձինք։ Կառավարությունն առաջիկա 5 տարիների համար տարեցների հիմնահարցերով զբաղվող ռազմավարության, սոցիալ-տնտեսական, բժշկահոգեբանական, ինչպես նաև նրան շահերի ու իրավունքների պաշտպանության խնդիրներին և դրա իրականացման համար գործողությունների ծրագիր է մշակում։ Միք հեռուստաընկերություն Ռեգիոն 5+ի համար։ Քո անհատական հաջողության բանաձևը, ծանր օրվա հաճելի ավարտը, Նոեմի էքսկլյուզիվ, բացառապես բնական հումքով, սա է մեր սկզբունքը։ Նոեմի, Գյումրիի օճարի գործարան։Ռեգիոն 5+ի այս շաբաթվա թողարկմանը նախատեսել ենք այսքանը, հետևեք մեր թողարկումներին ամեն շաբաթ, կհանդիպենք առայժմ։